Արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Բաղեշնահանքի ուրարտական ամրոցին մեջ կրկին դեղումները սկսած է։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը պատմականաց կդարած է Սաուդական Արաբիա։ Արևմտյան Հայաստանի պատմական նահանգի պատմական եկեղեցին փլուզման վտանգի առջև է։ Կոստանդո Բորիսի մեջ կրկին փոխած են հայտնի հայ ինժիների անունով փողոցի անունը։ Հայկական դարարվեստը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցանգին մեջ։ Անրի Վերնոյի Օփելյանին դեղի ունենալիք գիտաժողովը Հայաստան գբերե գինոկորձիչներ աշխարհի դարբեր ծայրերեն։ Արևմտյան Հայաստանի Բաղեշնահանքի Ադիլ Ջևազգավարին մեջ Վանալիջի դեսարանին թեմ հանդիպման ուրարտական թագավոր Ռուսա II-ի գոմե կառուցված ամրոցին մեջ շարունակվող բեղումները նպատակունին բացահայտելու կարևոր կդաձոներ։ Գագնգալվի, որ ձովի մակերևույթ են 2300 բարձրության վրա գտնվող Քեֆ ամրոցին մեջ 50 տարի ետ կսկսած հնագիտական բեղումները լույս կսփռեն պատմության վրա։ Ամրոցը թվագրված է մեր թվարկութենեն առաջ 7-րդ տարին։ Քեֆ ամրոցին մեջ, որը կառուցված է Սիփան Լերիստորոդին գտնվող և Վանալիջին նայող փլուրի վրա, հայտնաբերված են սեբակիր քարեր և կերամիկական արարգաներ։ Այն Ռուսա II-ի ամենահարուստ ժամանակաշրջանին կառուցված ամրոցներեն մեկն է։ Նախորդ պեղումներ ու ժամանակ ամրոցի բալադին մեջ հայտնաբերված էր 30 սրահ, սակայն գենթատրվի, որ եղած է առնվազն 100-ը։ Նախադեսված է մույս սրահները բեղել և հայտնաբերել հաջորդ տարի։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը աշխատանքային այցով մեկնած է Սաուդական Արաբիա։ Նախագահի աշխատակազմը կդեղեկացնեն, որ 26 հոկտեմբերի 2021-ը առանձնահատուկ HPD դառնա հայ-արաբական և մասնավորապես Հայաստանի Հանրապետություն Սաուդական Արաբիա հարաբերություններու պատմության մեջ։ Այս աննախադեպ իրադարձությունը միանշանակ շրջադարձային է Հայաստանի միջազգային հարաբերություններուն մեջ։ Հայաստանի անկախութենենի վեր Հայաստանի Հանրապետության և Սաուդական Արաբիո միջև դիվանագիտական հարաբերություններու բացակայության պայմաններու մեջ, երբ Հայաստանն որևէ պաշտոնյա երբևիցե չեր այցելած այդ երկիր, Հայաստանի նախագահը գադարեց պատմական քայլ, առաջին անգամ այցելելով արաբական և իսլամական աշխարհին մեջ բացառիկ թեր և նշանակություն ունեցող այդ պետությունը։ Հայաստանի նախագահ և Սաուդական Արաբիայի թակաժառանգը զրուցած են երկու երկիրներու միջև հարաբերությունները զարգացնելու անհրաժեշտության և անոնցաբակայի շուրջ, նշված է, որ երկու ժողովուրդներու միջև պատմական հարուստ առնչությունները լավ հիմք են աբակային միտված միջպետական հարաբերություններ կառուցելու համար։ Արևմտյան Հայաստանի հասանքի խավարը հայտնված էր Չրամփարի հատակը։ Այժմ ճյուղերը նահանջած են, որը արդյունքին իհայտ եկած է հռոմեական գայսրության պատկանող երահարկ Սահա եկեղեցին։ Մեր նախորդ լրահոսներն մեկի մեջ տեղեկացուցած էին, որ Դիքրիս Քեդի վրա կառուցված Էլուսու ամպարտակի պատճառով 199 բնակավայր, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի պատմանի 12,000-ամյա պատմական հասանքի խավարը մնացած է ճյուղի տակ։ Սակայն երաշտի պատճառով ճյուղերը նահանջած են և հայտնված է եկեղեցին։ 3 հարկանի քարայրը փակացած եկեղեցի վերի հարկը քահանաներու քնելու վայր ծառայած է, մեջտեղի հարկը բաշտամունքի վայր, իսկ ստորոդի հարկը քահանաները հուղարկավորված են։ Ճյուղերու նահանջելու պատճառով դուրս եկած է մարդկային ոսկորներ, որոնք կպատկանին քահանաներուն։ Բացի պատմական եկեղեցին, հայտնաբերված են նաև բազմաթիվ քարանձավներ և բնակելի դուներ։ Վերականգնողական միջոցներ ու բացակայության պատճառով պատմական եկեղեցին Գիսավեր վիճակի մեջ կգտնվի։ Կոստանդո Բոլիսի Բակրքյոյի մեջ հայացքի հայտնի ինժիներ Հովհաննես Դադյանի անունով փողոցը քաղաքապետարանը գրգին փոխած է։ 2008 թվականին Բակրքյոյի քաղաքապետարանը փողոցը անվանակոչած է Դադյանի անունով, սակայն որոշ ժամանակ ետ Կոստանդո Բոլիսի քաղաքային խորհուրդը գրգին փոխած է անունը։ Բակրքյոյի բնակիչները գշեշտեն, որ իրենք կողմ են, որ փողոցը գոչվի Դադյանի անունով, քանի որ անոսմանյան գայսրության հայտնի ինժիներ էր ու երկրի համար շատ կատարելագործած է։ Հովհաննես Դադյանը ծնած է 1799 թվականին, ան երիտասարդ տարիքեն սպահված է վարորդագործությամբ և դարձած է հայտնի ինժիներ։ Անոսմանյան բանակի մեջ կարևոր պաշտոններս սպահեցուցած է, կառուցած է Սուրբ Աստվածածին եկեղեցին և Դադյան դպրոցը, որոնք մինչև հիմա կգտնվին Դադյան փողոցի վրա։ Ճանաչել զիմաստություն և զխրած իմանալ սպանս հանճարով։ Սողոմանի արարքներ են այս նախադասությունը հայոց հայփուփենով քրված առաջին նախադասություններ։ Հայաստանի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովի բաստոնական թիմադեզրի էջը դեղեկացուցած է, որ հայկական դարարվեստը և անոր մշակութային թրսևորումները ներառված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանգին։ 1992 թվականին ի վեր Հայաստանը անդամագից է ՅՈՒՆԵՍԿՕ-ին և առաջին անգամ ներկայացուցած է
իր տեխնազությունը անդամակցելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի կորձաթիր խորհրդին 2021-2025 թվականներու ժամանակահատվածի համար։ Ֆրանսիայի կինոռեժիսոր Անրի Վերնոյի 100-ամյա գյարիթով Երևանի մեջ հոկտեմբերի 29-ին 31-ը տեղի ունենա ասկային կինո, համամարտկային ժառանգություն, վերանայում, բահբանություն, հանրայնացում խորակիրով երորդյա կիդաժողովը։ Անրի Վերնոն դարակիր հայերու օրինագելի ներկայացուցիչ է։ Անոր ստեղծագործական ուղին ձավալված է Ֆրանսիայի մեջ։ Անոր շուրջ 40 լիամետրաժ ժապավենները քրեական ժանրի նմուշներ են՝ արգաձային, ոստիկանական, գանգստերական։ Վերնոյի ստեղծագործական ուղին նման է այլ դարակիր հայ գինեգործիչներու անցած ճանապարհին, որոնք օդարության մեջ կենթանի գբահեն հայկական մշակույթը։ Երորդյա կիդաժողովը կանցկացվի անգլերեն և հայերեն համաժամանակյա թարգմանությամբ։ Կիդաժողովի ընթացքին տեղի ունենա հատուկ հանդիպում զրույց Անրի Վերնոյի որդիի Պատրիկ Մալակյանի հետ, կգազմագերբվի Վերնոյի առավել նշանավոր ֆիլմեր ու կինոբաստառներու ցուցադրություն։ Նշենք, որ Անրի Վերնու Աշոտ Մալակյանի հիշարժան Հոփելյանը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի նշանավոր անձեր ու կարևոր իրադարձություններու օրացույցին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք հայ ժողովրդական գուժն առաք հնարական երգը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։